этой важной задачи. Այս կարևոր խնդրով զբաղվում է Եռակողմ աշխատանքային խումբը, որը համանախագահում են երեք երկրների փոխվարչապետերը։ Այդ հարցերի ողջ շրջանակը քննարկել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը Երևան և Բաքու կատարած այցերի ընթացքում։ Մենք լավ հեռանկարներ ենք տեսնում տարածաշրջանում տրանսպորտային կապերի ապաշրջափակման շուրջ պայմանավորվածությունների ձեռքբերման համար, իհարկե հաշվի առնելով բոլոր կողմերի շահերի հավասարակշռությունը։ Մենք նաև ելնում ենք նրանից, որ ապաշրջափակված երթուղիներով միջազգային փոխադրումները պետք է իրականացվեն միջազգային համաձայնագրերի և կողմերից յուրաքանչյուրի ազգային օրենսդրության հիման վրա։